Կարծես նորից ես կփորձեմ հնարավորինս հակիրճ անդրադառնալ վերջին օրերի զարգացումներին, մարդու իրավունքների խախտումներին ադրբեջանական զինված ուժերի կողմից, որոշակի փաստեր ներկայացնել եւ նաեւ գնահատականներ, հետո պատրաստ կլինեմ նաեւ պատասխանել ձեր հարցերին։ Նախ անդրադառնանք այսօրվա երեկվա զարգացումներին։ Տեղյակ եք, որ արդեն տեղեկությունը հրապարակվել է նախնականորեն, որ գիշերը բավականին թեժ է եղել Շուշիում և Շուշի քաղաքի քաղաքացիական օբյեկտները բավականին ինտենսիվ կերպով թիրախավորվել են ադրբեջանական զինված ուժերի կողմից, ինչի հետևանքով առկա են վիրավորներ և բավականին մեծ ծավալի ավերածություններ քաղաքացիական օբյեկտների օբյեկտներում։ Այս պահին մանրամասները ճշտվում են, դեռևս չեն կարողանում վերջնական թվեր, ծավալներ հստակեցնել։ Մարտունի քաղաքը նույնպես թիրախավորման տակ է եղել ադրբեջանական զինված ուժերի կողմից, առկա են ավերածություններ քաղաքացիական օբյեկտների օբյեկտներում, բայց բարեբախտաբար մարդկային որևէ կորուստ, վիրավոր այնտեղ չի արձանագրվել։ Մի շարք այլ համայնքներ, գյուղական համայնքներ հիմնականում թիրախավորվել են, բայց բարեբախտաբար էլի մարդկային կորուստներ չկան։ Երեք տեղյակ եք, որ Ստեփանակերտ քաղաքը հերթական անգամ թիրախավորվել է ադրբեջանական զինված ուժերի կողմից, ինչի հետևանքով երկու քաղաքացիական անձ է վիրավորվել և մեկը արձանագրվել է ծննդատան հարակից հատվածում հանրային նշանակության տարածքում, մյուսը կենտրոնական շուկային հարակից հատվածում բնակելի տարածքում։ Սա նշանակում է, որ ադրբեջանական զինված ուժերը շարունակում են դիտավորյալ կերպով թիրախավորել քաղաքացիական բնակչությանը և քաղաքացիական օբյեկտները, ի հեճուկս միջազգային մարդասիրական իրավունքի հանրահայտ սկզբունքների և նաև հոկտեմբերի 31-ին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ հայտարարված այն համաձայնությանը, այսպես ասած, որ քաղաքացիական օբյեկտները չեն թիրախավորվելու, սակայն սա հերթական ապացույցն է, որ ադրբեջանական կողմը չի պահում և հատկապես միջազգային մարդասիրական իրավունքի կանոնները և նաև ուղղակի քաղաքական պայմանավորվածությունները, այդ թվում միջազգային միջնորդների մասնակցությամբ։ Ոչ միայն Ստեփանակերտում, երեք այլ բնակավայրեր նույնպես թիրախավորվել են, այդ թվում Շուշին, Մարտունին և մի շարք այլ բնակավայրեր, և պետք է արձանագրել, որ այս հարձակումների մի մասը արձանագրվել է կասետային զինատեսակներով, որը, ինչպես տեղյակ եք, միջազգային մարդասիրական իրավունքով և սովորութային իրավունքով արգելված զինատեսակ է, հատկապես քաղաքացիական օբյեկտների շրջանում կիրառվելու պարագայում, քանի որ ունի բավականին լայնածավալ ազդեցության շրջանակ, ինչի հետևանքով հաճախակի արդեն արձանագրվում են կորուստներ, ու մեր կորուստների ու վիրավորների մի մասն էլ, զգալի մասը հենց կասետային զինատեսակներով է արձանագրվել։ ներկայացնեմ այս պահին առկա վիճակագրությունը մեր հաստահավաք առաքելության շրջանակներում։ Մենք արձանագրել ենք առնվազն 46 քաղաքացիական անձ զոհված և առնվազն 144 վիրավոր քաղաքացիական անձան շրջանում։ Մի շարք այլ դեպքեր մենք որոշակի տեղեկություններ ունենք, հատկապես այն բնակավայրերում, որտեղ ադրբեջանական զինված ուժերը մուտք են գործել կամ դիվերսիոն խմբերը,
բայց քանի որ այնտեղ ռազմական գործողություններ են ընթանում, չեն կարողացել դեռևս մինչև վերջ պարզել բոլոր հանգամանքները, ուստի այս դեպքերը դեռևս արձանագրված չեն, հաշվարկված չեն նշված վիճակագրության մեջ, բայց սրան լրացուցիչ կանդրադառնամ մի երկու դեպքով ավելի մանրամասն։ Բացի դրանից, քաղաքացիական օբյեկտների շրջանում մեր հաշվարկներով, նախնական միգուցե իմ կարծիքով նաև համեստ հաշվարկներով, ավելի քան 13,800 անշարժ մասնավոր գույք է վնասվել, հիմնականում բնակարաններ, տներ, ավելի քան 3,100 ենթակառուցվածքներ, հանրային նշանակության օբյեկտներ և արտադրական նշանակության օբյեկտներ են վնասվել, որի շրջանում, այսպես ասեմ, ենթակառուցվածքները առանցքային տեղ ունեն, դա կլինի էլեկտրամատակարարման կայաններ, ցանցեր, նույնը կապի և հաղորդակցության համակարգում, ջրամատակարարման ու գազամատակարարման համապատասխան ենթակառուցվածքներ, խողովակներ, կամուրջներ և այլն և այլն։ Հանրային նշանակության օբյեկտները, օբյեկտների մեջ մենք դիտարկում ենք մանկապարտեզները, դպրոցները, հիվանդանոցները, մշակութային կենտրոնները, եկեղեցին։ Այստեղ մի փոքր հստակեցնեմ, որ կրթության նախարարության տրամադրած տեղեկությունների համաձայն նոյեմբերի 2-ի տվյալներով 61 դպրոց է վնասվել և 10 մանկապարտեզ, ինչը 61 դպրոցը օրինակ դպրոցների ամբողջ քանակի 27-28% է կազմում։ Սա նշանակում է, որ մեծ ծավալով դպրոցները վնասվել են ադրբեջանական հարձակումների պատճառով։ Եվ 2,100 մեքենա կամ շարժական գույք է վնասվել, որը կրկին չի բացատրվում, որ բավականին քիչ ենք ներկայացնում, բայց քանի դեռ ավելի մանրամասն և ավելի լայնացավալ չենք կարողացել բոլոր դեպքերը արձանագրել, այդ պատճառով որոշ չափով համեստ թվեր ենք ներկայացնում։ Կուզեի հատուկ անդրադառնալ հումանիտար առաքելություն իրականացնող մարմինների և անձնակազմերի թիրախավորմանը, որոնք գտնվում են միջազգային մարդասիրական իրավունքի հատուկ պաշտպանության ներքո։